Չունեք։ Այն անձինք, որոնց բնակարաններում խոզարկությամբ հայտնաբերվել է ցուցակը, դրա հետ էլ արդյունք ունեք։ Այսինքն, որ դու հարցը տալիս ես։ Ես ասենք թե ես ինձ որ գյուղում ով կա, ես ինչ պետք է կապ ունեմ, ես մի հատ հասկանամ ձեզ։ Ես ձեզ նոր ասել, որ նման բան է եղել պարոն Սարուկյան։ Վազգեն Պողոսյանը ըստ գործի Վազգեն Պողոսյանին կանչել են։ Այո, այնտեղ նշվում է, որ դուք եք կանչել, ասել, որ իրեն առաջարկում եք ցուցակում լինի, բայց ցուցակում չլինի, ոչ, ոչ, սխալ եք ասում։ Ես ճանաչելով այդ մարդին, որ հարգանք ունի այնտեղ, բոլոր իրեն ընդունում են, ասել են, որ կարա ինքը մասնակցի, եթե մենք հաջողության դեպքում, եթե հաջողություն լինի, ուրեմն համապատասխան գործ կտանք, այդքան բան է եղել։ Բայց մեղադրանքում նշվում է, որ առաջարկը, դու մեղադրանքը նոր են ուղարկել, դու դեռ չես կարդացի, երբ որ հայտարարվել է պաշտոնական, ուրեմն ես ձեզ նորից եմ ասում, երբ որ դու մեղադրականը կարդաս, այն ժամանակ դու ինձ այդ հարցերը կտաս։ Մեղադրականը այսօր եմ ստացել, դեռ չեմ էլ կարդաց, դուք ստացել եք։ Գլխավոր դատախազությունը հայտարարել է պարբերաբար։ Ուրեմն երբ որ ես կարդամ, դες կպատասխանեմ ուրիշ։ Ես ուզում եմ խորիմաս հարց։ Ինչ ցուցում եք անդո։ Այո, այո։ Էդ էլ ես կարծացել։ Չէ, ինչ ցուցում եք եկել։ Այդ չի գնացեք փաստաբան ասեք, ինչ որ կա դեմ թե որ ես կապ չունեմ, ես չգիտեմ, մեխը չեմ ընդունում, այդ չի բան չկա, ուրիշ։ Պարոն Սարուկյան, ուրիշ հարց տամ, դուք ասացիք որ չեք խոշման մեկ ընտրել։ Այսինքն դուք այլևս այդ պաշտոնակությունը չեք պահանջում։ Ինչ ես դու հարց եք տալի, անկապ հարցեր ես տալի։ Պարոն Սարուկյան, դուք չեք անկապ տալի։ Պարոն Սարուկյան, դու պայմանավորվել ես։